Սիրելի կանադահայցուն, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ ձեզ Ամանորի և Սուրբ Ծնունդի կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ և ձեր ընտանիքներին առողջություն, երջանկություն և նոր հաջողություններ գալիք 2015 թվականին։ 14 թվականը նոր նվաճումների և մարտահրավերների տարի էր։ 14-ին հայ-կանադական հարաբերությունների շրջանակները էլ ավելի ընդլայնվեցին։ Հայաստան այցելեց աշխատանքի և սոցիալական զարգացման ու բազմամշակութային նախարար Ջեյսոն Քենին։ Հայաստան այցելեց նաև կանադայի խորհրդարանական պատվիրակությունը։ Իր հերթին կանադա այցելեցին Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը ֆրանկոֆոնիայի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովին մասնակցելու համար։ Իսկ վերջերս էր կանադայում Հայաստանի պաշտպանության նախարարության պատվիրակությունը։ Առևտրատնտեսական բնագավառում շարունակվում է համագործակցությունը հանքարդյունաբերության և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում։ Այս տարի կանադացի գործարարները Հայաստանում բացեցին աշխարհի ամենախոշոր անշարժ գույքի գործակալության Ռեմաքսի մասնաճյուղը։ 14 թվականը լեցուն էր մշակութային միջոցառումներով, որոնք տեղի ունեցան թե դեսպանության կազմակերպմամբ և թե կանադահայ մշակութային կազմակերպությունների հետ համատեղ։ Դեսպանություն համայնք կապը էլ ավելի ամրապնդելու նպատակով ես անդադար ճամփորդում եմ Կանադայի տարբեր քաղաքներ։ Իմ պաշտոնավարման 3 տարիների ընթացքում այցելել եմ Տորոնտո 78 անգամ, Մոնրեալ 40 անգամ, 3 անգամ Բրիտանական Կոլումբիա, 2 անգամ Քեբեք Սիթի, Քեմբրիջ, Սենթ Քեթրինս և այլն։ Հայրենակիցներ, 2015 թվականը մեծ եղեռնի 100-ամյակի տարին է։ Արդեն 2 տարի գործող համականադական հանձնաժողովը անտրտունջ աշխատում է նախատեսված միջոցառումները պատշաճ մակարդակով իրականացնելու համար։ Կանադայում նախատեսվում է մոտ 60 միջոցառում, որի համար անհրաժեշտ է համայն կանադահայության ներուժը։ Սիրելի հայրենակիցներ, իմ, Մարիայի և ողջ ընտանիքի սանումից մաղթում եմ կանադահայությանը հավերժ մնալ հայախոս, կուր և միահամուր համայնք։ Իսկ հայ ազգին մաղթենք խաղաղություն, որ զինվորներ չզոհվեն որևէ կողմից։ Մենք խաղաղ ժողովուրդ ենք, պատերազմ չենք ուզում, բայց եթե ստիպեն, կրկին կպաշտպանենք մեր ազգը և վստահ եղեք, հաղթանակով դուրս կգանք։ Ցանկանում ենք, որ 15-ը նաև լինի բարոյական հաղթանակների տարի, միավորված մեր հայրենիքի շուրջ, մեր սուրբ եկեղեցու, հավատքի շուրջ, մեր հինավուրց հողի պատմական արժեքների շուրջ, չմոռանալով մեր անցյալը, բայց գնալով միայն դեպի առաջ։ Կրկին շնորհավորում եմ գալիք տոների արթիվ և հունվարի 7-ին հրավիրում ազգային վարչությունների ներկայացուցիչներին ու մասնավորապես Օտտավա հայությանը այցելել դեսպանություն, Սուրբ Ծննդյան տնօրինակի սրբազան արարողությանը, որը կմատուցվի Կանադայում Հայոց Թեմի առաջնորդ Տերապգար եպիսկոպոս Հովակիմյանի կողմից։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։